Սիրելի հետևորդներ ջան, բարի կեսօրն անց, ոնց եք, ինչպես է ձեր տրամադրությունը։ Իմ տրամադրությունը լավ ա, վատ չի, փառք Աստծո, նույնն էլ ձեզ եմ ցանկանում։ Հələ մի հատ գուշակեք, տեսնեմ, էս որտեղ ենք մենք, որ կողմով ենք քայլում մենք, դե եթե քայլում եմ, ձեզ էլ մեր հետ տանում եմ, ճիշտ են ասում էլի, Երևանը սեր ա։ Ահա, առաջացանք, քանի որ ես միշտ ասել եմ, որ դուք իմ լավ ու բարի հետևորդներն եք, իմ բարեկամներն եք, բարեկամներին էլ չեն տանջում։ Այո, այո, հրապարակում ենք։ Այստեղ հանդիպում ունեի, որից հետո, սիրելի հետևորդներ ջան, պլանավորել եմ գնամ Մալաթիա տոնավաճառ։ Ճիշտ ա, իմ հետևորդուհին գրել էր, որ Վաղարշյան փողոցում էլ ա գները շատ լավը, հարմար, էս կողմ, էն կողմ, բայց մի տեսակ ես սիրում եմ այդ շուկան, գնամ նայեմ, մի տեսակ պահի տակ, ոնց ասեմ, գյուղացիների այդ եկած, այդ բերած, այդ բաների հոտը ուրիշ ա ալնում իմ աչքին, չգիտեմ, որովհետև մանկությունից ի վեր իմ կապը գյուղի հետ եղել ա ու կա, սիրում եմ գյուղը, գյուղական կոլորիտը ու մեր աշխատասեր գյուղացիներին, աշխատասեր մարդուն։ Գյուղացին չլինի, քաղաքացին կորած կլինի։ Հիմա, սիրելի հետևորդներ ջան, տեսնեմ, եթե ժամանակս հերիքի, մի անգամ էլ հետևորդուհուս ուղարկած տեղը կգնամ, զուտ համեմատելու համար։ Այս սիրուն ջրի քչքչոցները լսելով, մի քիչ էլ սենց սառն էֆեկտ զգալով, այսօր շատ շոգ ա։ Գնանք դեպի կանգառ, սենց որ իջնում ենք հրապարակից ուղիղ, դուրս ենք գալիս Խորենացու երկրորդ կանգառի մոտ։ Եվ բաժանում կհանդիպենք ինձ և կհանդիպենք 40։ Ահա, այստեղ ես ուրիշ ծրագիր եմ գտել երթուղու, տղես ուրիշ։ Տղես ուզում ա, որ ըտեից 5-ը նստենք գնանք ավտոկայան։ Ես էլ ուզում եմ ըտեից մի անգամից 47-ը նստեմ ու գնամ տոնավաճառ։ Միտենանք, որը ոնց կլինի։ Մի հատ տեսեք, ինչ սիրուն ա։ Կուզեի մի անգամ գամ այս սրճարանը, բայց հեչ չգիտեմ գնայինը կարամ ինձ թույլ տամ գամ, թե ոչ, որովհետև ըլնում ա, որ այնքան թանկ ա ալնում, ըլնում ա, որ հարմար ա ալնում, բայց վիդը ընտիր։ Էս էսպես Ստեյթ իջանք, հա, Ալեքս ջան, սենց արի, բալա։ Էս մի կողքով գնանք, որ այնտեղ դուրս գանք։ 47-ի մեջ։ Այսինքն իմ տղեն իր երթուղու գիծը գտել ա։ Դրա մաման է կանգառն ա։ Մարդս համոզի։ Դրան կանգառը։ Դրան այգի։ Այս անգամ դեռ հերթը չի էլ հասել, որ գանք ջրային այգի։ Պատկերացնում եք, այնքան շատ ա անելիքներս, այնքան շատ, որ ասելու չի։ Բայց միայն չգնա այստեղ։ Մի կարճ ու կոնկրետ, քան թե թեքվելու էի ու գնամ Ամիրյան, ես չգիտեմ թե ինչ։ Արի։ Ամիրյանն էլ, սիրելի հետևորդներ, քննարկում ա գնում, որ ուզում են անվանակոչեն Պապ թագավորի անունով։ Էլ չգիտեմ անվանակոչել են թե չէ, բայց տենց խոսակցություններ լսել եմ, լսում եմ։ Ահա։ 3 րոպեն հասանք Ամիրյանի կանգառ, բայց մեզ, օй, Ամիրյանի չէ, Խորենացի, բայց մեզ այս մայթը չի պետք, պիտի փողոցն անցնենք, նստենք համապատասխան փոխադրամիջոցը։ Ահա, Ալեքս, շուտ-շուտ գնանք։ Շուտ-շուտ անցեք, որ կարողանանք 5-ին։ Վազի, վազի։ Ահա, ահա, ահա։ Ինքան կարճ ա պահում, այս կանաչը էլ ասելու չի։ Այ, էլ մի կանգառն ա պետք, որտեղ որ շատ մարդ ա, շատ ա։ Գնաց։ Ահա, սիրելի հետևորդներ ջան, եկանք։ Ասում եք, բա սա հին թվերի բան չի, հիմա սենց մեքենաներ շատ քիչ կան։ Եկանք, հասանք, արի, հոգնել ես։ Չէ, չէ, չեմ։ Թե գնա։ Շուտ բան անեմ, Սրանք ինչ գներ են էն օրվա ու այսօրվա համեմատ։ Մի հատ եք ասեք, խնդրում եմ, չարի։ Նոր կշռայք։ 1 կիլո 600 գրամ եք ինձ բաչի։ Ես 1000 դրամ եմ տվել, իսկ 135 1000 դրամ եմ տվել ձեզ։ Դու ինձ տվել եք 600 դրամ։ Չլոր է ինձ ասել։ Մի կիլո է, դուք 200 դու չես տվել ինձ։ Ես 1000 դրամ եմ ձեզ տվել, ես չգիտեմ 200 ինչի մասին։ Լիստո այս խոշոր ծիրան ինչքան է։ Նենց է, ես էլի կվերցնեմ, հարցը դրանում չի, եթե այդքան չջվայնանար, և ես չկշռեի ուրիշ տեղ։ Էս սրանից ջրկից, հա։ Ես Էսի համով չի, էսի։ Շատ է ջվայնանում ու իրա գործը Ես 1000 դրամ եմ ձեզ տվել։ Դուք ինձ տվել եք մի Այս խոշոր ծիրանն ինչ արժե։ Ինձ իմ մոտ մանր ընդամենը Ծիրանն ինչ արժե։ Всё, էսի եմ տալու։ Հա, բա 7 ժամ ես Ծիրանն ինչ արժե։ Մենակ եմ մարդը որ եղամ։ Ծիրանն ինչ արժե։ Էդ 400 է։ Սա։ Հա, էդի 4, ինի 3, ինի 5, էսի 7, ինի 3։ Բա թութը ինչքան է։ 600։ 5-ով էլ թութ է։ Դա ջրոտ է։ Լավ, իջնեմ հետ գալուց։ Արեցի դա։ Չէ, իսկ այդտեղ ծերը։ Ինի 1000, ինի 400, ինի 600, ինի Ինչու՞մն է տարբերությունը։ Մեծ ու փոքր է դա։ Հա։ Ալեքս։ Ալեքս։ Բա ծիրանը ինչքան է։ Այստեղ լոլիկը 200, բայց ինչ լավ կարմիր գույնի է։ Լոբին 400։ Տեղցը ինչ արժե։ 800 ասես։ Իսկ ծիրանը 500։ Ես էլ մենակ ես, հա։ Ինչքան է ծիրանը։ 600։ Վիշնան էլ է այդքան։ Գիլաշ չկա աչքիս։ Այո։ Այ ինչ լավն է։ Ինչ արժե։ Թելեֆոնի մեջ կլցնեմ։ Կլցնեք գիլաս։ Խառը կլցնեք։ Ինչքան որ լինի քուրս 1000։ Չէ, կիլո, կիլո կես։ Արի, Ալեքսա։ Օ, ինչ արժե ծիրան։ 600 դրամ։ Առաջ ջոգելու։ 900 դրամ ծավրանքը 600 դրամ։ Դողոցը։ Եկի 1000 դրամ քուրիկյան։ Տեսակ մի քարտագոյացեք, էլի հետևորդն է։ 600 դրամ, 2000 դրամ։ Այս գիլասը ինչքան է։ 1000։ Քուրիկի 1000, 500 դրամ։ Լոբինա հետաքրքիր։ 2000 դրամից ավելի։ Ինձ լոբի կտաք։ Կտամ։ Ձերն է լոբի։ Հա, մերն է քուրս, 300 դրամ, մենի 400 դրամ։ Դե Տվեցի։ Լոբին վերցրինք։ Գնա, Ալեքս։ Այս մյուսը 400։ Լոլիկը 200։ Ահա, ստեղից այն կողմ արդեն սկսում է թանկանալ։ Տեսեք, ստեղ էլ է խնդիր ծիրան։ Հա, ջան։ Հա։ Հա, Ալեքս, էս մի տոպրակն էլ վեր կալ ձեռս ցավոց։ Բռնի այս լոբին։ Դե գնա։ Ի դեպ ասեմ, սիրելի հետևորդներ, 7-ը անցա։ Ու գները կիսվել են։ Այս անգամ աչքովս չընկավ։ Սոխը 170, 200։ Կանաչիները քան էլ հաջողեցի։ Կարտոֆիլը 170։ Առել եմ մերսի։ Այստեղ 200։ Գնա, Ալեքս։ 150։ Ինչ կա, չկա։ Սնդուկը սենց կուճուրները։ 200։ Հարմար կլիներ։ Օհո, թանկ։ Նայես, Ալեքս, ինչ է, գնա։ Ավոկադո թանկ է։ Ընտիր ավոկադո։ Ինչ արժի։ 5 հատ 1000-ով կտամ, 4 հատ 1000, 5 հատ կտամ։ Հապա լասը բա ինչ արժի։ 4000 կիլոգրամ, քուրս։ Ասեմ 2000, 2500։ Հասկացանք։ Ճիշտ է, օգտակար է, բայց ինչ արժե սպիտակ իրասը։ Սպիտակ իրաս ինչ արժե։ 700 700։ Վերցրել ենք, մերսի։ Ստեղ թանկությունը տալիս է միայն կարգին է, 1000, 1200։ 600, 500, 500։ Ասեք, հարմար կներ են ապրում։ Ջրոտ են բաց, թե չէ բազմում։ Պարոն ենք, թե առնենք մի երկու հատ ալուց։ Վահ, 6000։ Ինչքան ա Բադրջանի։ Չկա։ Հավաքվում են մարդիկ։ Տեսեք, արդեն իսկ ոյ, հավաքվել են։ Պորտմանս այն վախտերը մտածում ես պորտմանը թողնեմ։ Պարոն Գահարով, եգիպտացորեն։ Ծաղկակաղամբը էս գինն ա, դդմիկը էս, պղպեղը էս։ Բայց թե մենք ունենք լավոր, հալա մի հատ Հա, Ալեքս ջան։ Ինչ արժե սնդուկը։ 700։ 700։ Չեմ շնաչել։ Այս էլ անկիս։ Ինչքան ա սմբուկը ձեր մոտ։ 700։ Նախորդ անգամ էս համար։ Եգիպտացորն է մաման։ Հա, Ալեքս ջան։ Չէ։ Ահա։ 500։ 150։ Էլի ելավ 850։ Կարտոֆիլը 200։ Այսպես։ Գնա։ Պետք չէ, Ալեքս։ Շլորները սիրեմ, սիրեմ։ Всё, այս էին գները այսօրվա։ Հա։ Շատ-շատ մի հատ համ եմ առնեմ, հետև եթե աչքումս գա։ Շատ ջրոր էլ ա, ինչ առնեմ այդ ա։ աստիճան։ Առել եմ մեզ։ Վերջ, սիրելի հետևորդներ ջան։ Այսքանն էր։ Սպաս տենանք։ Հա, տատ ջան, համեմն ինչ արժե։ Համեմը թե 200-ով կտանք, շատ։ Եկի բիրիկն էլ այդպես է։ Ազնիվ խոսք, եկա կնիկ եմ, Չէ, տատի։ Քանի է։ Այն որ տատի ես, դրա համար մի հատ կառնեմ։ Տատիներին շատ հարգում ու սիրում եմ։ Այս մեկը տվեք։ Հա։ Ուրիշ բան պետք չի, չէ՞, Չէ, մենակ տատ ջան։ համեմ մաջուճում։ Հա, ահա։ Լավ տատի եք։ Բարի առևտուր։ Բարի առևտուր, տատի ջան։ Մի ալեք։ Գնացի դվան, գնանք Հա, լավ մնաց։ Արի։ Գնա։ Եվ արդեն գնում ենք ավտոկարի որ կարողանանք ընկնալ ավտոբուսներ։ Ես արդեն Դեմդ նայ չդոփես, ախպերություն։ Դե վсё։ Թեքվենք դեպի կանգառ։ Ահա, սիրելի հետևորդներ ջան, հիմա մի երկու խոսք ասեմ։ Համեմատական տանեմ, հա, նախորդ անգամ իմ արած առևտրի ու այս անգամվա։ Իհարկե, պարզից էլ պարզ է, ակնհայտ երևար, որ գիլասը բավականին էժանացել էր, 200-300 դրամով ինքը հասցրել էր էժանանա։ Էլ չասեմ ծիրանի մասին, կանաչին էլ տեսակ չէ, տատին ասում է, քեզ 200-ով կտամ, տատիներից առնելը միշտ էլ ֆեր է, ինձ թվում է բոլորս էլ անում ենք տենց բան, երբ որ մտա շուկա, միանգամից, չգիտես թե ինչի, օխ, բայց խաշիլ դառավ, այս ծիրանը աչքովս ընկավ ու ուզեցի առնեմ, արժեքը 400 դրամ, իսկ դրանից հետո վերցրեցի լոբին, 300 դրամ, էլի էժան էր, այնուհետև ընդհանուր համեմատած նախորդ անգամվա հետ թանկացել էր միմիայն սմբուկը, չգիտես թե ինչի, լավ տեղը տեղին թանկացել էր։ Այս պարոնը անհանգիստ է, հեռախոսն ա ուզում։ Առ։ Հա, այս տոպրակն էլ դիր տեղը։ Իսկ մյուս դեպքերում լոլիկը բավականին էժան, խնձորը, Ալեքսը շատ սիրում է այս խնձորը, 200 դրամ էլի էժան, սիրելի հետևորդներ, իսկ ինչը որ վերաբերվում է այս ընտիր, հատ ընտիր ծիրանին, 600 դրամ, երեկ նմանատիպ ծիրանը ես ու Սիլվան պրոսպեկտի փողոցում տեսանք 2000 դրամ, ես գնեցի 600 դրամով, այսպիսին էին շուկայի գներն այսօր, կրկին անգամ այո, համոզվում եմ, որ շուկայի ներքևի մասում ավելի էժան ա, քան վերևի մասում, այնպես որ առևտուր անելուց հաշվի ունեցեք ու այն որ ամենքիս աշխատած 100 դրամն էլ մեր համար փող է։ Իսկ հիմա, սիրելի հետևորդներ, դա ամոթ բան չի, դրանից ես չեմ ամաչում, էլ ընդհակառակ։ Պիտի տնտեսես, որ ունենաս, դե ինչ, ձեզ ասում եմ ցտեսություն, լավ եղեք, առողջ ու երջանիկ, կհանդիպենք օրվա վլոգում, պակա-պակա։ Մի հատ դուք այս ծիրանի ընտիրությանը նայեք, սիրելի հետևորդներ։ Համով։